Գյումրու ժողովրդական ճարտարապետության և քաղաքային կենցաղի թանգարանում տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 20-ամյակին նվիրված լուսանկարների ցուցահանդես։ Ցուցահանդեսում ներկայացված է եղել ավելի քան 50 լուսանկար։ Դրանք արտացոլել են հայ-ռուսական եղբայրական հարաբերությունների էությունը, անցած ճանապարհն ու ներկան։ Նկարների մեծ մասը հեղինակել է Armenpress գործակալության ֆոտոբաժնի ղեկավար ֆոտոլրագրող Ֆելիքս Արուստամյանը։ 2012-ը նշանավոր տարեթիվ է Հայաստանի և Ռուսաստանի համար։ 20 տարի է, ինչ հաստատվել են դիվանագիտական հարաբերություններ երկու երկրների միջև, և արդեն 15 տարի է ստորագրվել է բարեկամության, համագործակցության և փոխադարձ օգնության մասին պայմանագիրը։ Անցած 17 տարիներին Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միջև կնքվել է ավելի քան 170 միջպետական, միջկառավարական և միջգերատեսչական համաձայնագիր և պայմանագիր։ Հատկանշական է, որ ցուցահանդեսի բացումը դեկտեմբերի 12-ին է, այն Ռուսաստանի Դաշնության սահմանադրության օրն է։ Հիմա հայ-ռուսական հարաբերությունները բարձր մակարդակի վրա են գտնվում մեր պետությունների ղեկավարները, ինչպես նախագահներն, այնպես էլ վարչապետերը շատ հաճախ են հանդիպում, քննարկում են կարևոր հարցեր։ Հանդիպում են նաև նախարարները, որոնք ընկում են առանձին համագործակցության համաձայնագրեր։ Կարող ենք վստահել, որ հիմա կարևորն այն է, որ մենք ունենք հավատ ապագայի հանդեպ, որ մեր հարաբերություններն ավելի կամրապնդվեն և կընդլայնվեն բոլոր ուղղություններով, որովհետև մենք խոր և պատմական առումով կապված ենք։ Աստված ինքն է մեզ հրամայել ընկերություն անել, ամրացնել մեր կապերը, և մենք դրանից ոչ մի տեղ չենք փախչի, քանի որ դա բխում է ոչ միայն քաղաքական, այլ նաև ազգային շահերից։ Հայ-ռուսական հարաբերությունների նշանակությունը դարերից է գալիս ու դարեր է գնալու, և ինքը դու, ես բոլորով գիտակցում ենք, թե ինչ նշանակություն ունի մեր երկրի, մեր ազգի, մեր պետության տնտեսական, քաղաքական, սոցիալական խնդիրների լուծման գործում։ Իհարկե մենք այսօր զուտ ռուսական տնտեսական հարաբերությունների կամ քաղաքական փոխհարաբերություններով չենք, որ զբաղված ենք, մենք դուրս ենք եկել եբի Եվրոպա, և մենք հավասարապես աշխատում ենք Եվրամիության և Ռուսաստանի Հանրապետության հետ։ Իսկ ինչ նշանակություն ունի պատմականորեն նշանակության արժեքը, մենք գիտակցել ենք ու ապագայում է գիտակցելու ենք։